Պարոն Նահապետյան, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար, երկար ժամանակ է բացակայում էիք հարգելի պատճառներով և թեմաները շատ-շատ են, որոնց հետ կապված կլսենք նաև ձեր դիտարկումները։ Եվ իհարկե մեզ համար շատ կարևոր է, թե անցած շաբաթ ինչ տեղի ունեցավ Մայր Աթոռում։ Մենք տեսանք, որ 10 իրադավները հայտարարություն տարածեցին, որ պատրաստվում են գնալ Վեհարան և ինչպես իրենք են խոսում այդ մասին, հանգստի ուղարկելու կաթողիկոսին։ Շատ արագ ամբացանցով հավատավոր ժողովուրդը հաղորդագրություններ էր տարածում, հրապարակումներ էր անում, որ բոլորը շարժվելու են Մայր Աթոռ, մասնակցելու ժամերգության, մոմավառության, և մենք տեսանք, ինչ տեղի ունեցավ Էջմիածնում։ Ընդամենը մեկ դրվագ, եթե կարելի է, ցուցադրենք։ Սա դրվագներից մեկն է, ինչպես են, այսպես ասենք, հա, այդ հարձակման կազմակերպիչներից մեկը, խուլիգանական պահվածքով աչքի ընկնողը, տաճարի խոյակին մագլցած այս մարդը, ոչ ավել ոչ պակաս, Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի փոխտնօրենն է։ Սրա մասին գրել է ազգային ժողովի պատգամավոր պարոն Դանիելյանը, Գառնիկ Դանիելյանը։ Եվ հենց այդ օրը, խնդրեմ ձեր դիտարկումները, մենք տեսանք Մայր Աթոռում հավատավոր ժողովուրդը թույլ չտվեց, որպեսզի տիրադավները հասնեն իրենց նպատակին, իրենց հրահանգողի գլխավորությամբ և մի գազելով ուղղակի ճանապարհեցին դրանց։ Համեցեք։ Նախ եկեք գնահատենք ինչու դեկտեմբերի 18-ին նման միջոցառում եղավ իշխանությունների կողմից։ Ըստ իս դեկտեմբերի 18-ին նաև Մայր Աթոռում տեղի ունեցավ Գերագույն հոգևոր խորհրդի նիստ։ Իշխանությունները բնականաբար վաղօրոք իմանալով, որ դեկտեմբերի 18-ին տեղի ունենալու Գերագույն հոգևոր խորհրդի նիստ, երկու խնդիր դրեցին։ Առաջին, վիժեցնել այդ նիստի անցկացումը, երկրորդ, եթե ստացվի, ներխուժել պատարագի ժամանակ տաճար, խժդժություններ առաջացնել, ինչու չէ նաև վեհափառի նկատմամբ բռնություններ։ Եվ այսպես, մինչ այդ մեր եկեղեցու հավատավոր զավակները, անկախ նրանից, որ կուսակցության անդամ են, ինչ կարգավիճակ ունեն Հայաստանի Հանրապետությունում, նախորդ օրը հայտարարություններով հանդես եկան, կոչ անելով իրենց համախոհներին և մեր ժողովրդին, եկեղեցու հավատավոր զավակներին միասնական կերպով լինել Էջմիածնում, Մայր Աթոռում։ Ես մի քանի դիտարկում անեմ իշխանությունների կատարած քայլերից, ինչպես էին պլանավորել օպերացիան։ Եվ այսպես ոստիկանական ուժերը կեսօրվա կողմը բավականին մեծաթիվ ուժեր հայտնվեցին Էջմիածնում։ Ինչ խնդիր էին լուծում, իբր եկել են այնտեղ անկարգությունները կանխարգելելու։ Նման բան բնավ երբեք չկար։ Անկարգություն չկար։ Մեր ժողովուրդը պատարագի ժամանակ մասնակցում է պատարագին՝ ի տարբերություն քաղաքական խմբակի և իր կողմնակիցների, որոնք պատարագներին գնում են լսելու։ Եթե հիշում եք, հոկտեմբերի 26-ին կարծես թե գլուխ էին գովում, թե Հովհաննավանքում, ինչպես են իրենց համախոհները այդ եկեղեցում, ներսում, դռների մոտ, հեռվում եկել և լսում պատարագ։ Այս լսիչները, բնականաբար, իրենց ներկայությունն էր ակնհայտ բախումների տանելու, բայց այնուամենայնիվ ոստիկանական ուժերի բուն նպատակը ապահովել 10 դավաճան ուխտադրուժ և հերձողական եպիսկոպոս, արքեպիսկոպոսների մուտքն էր տաճար։ Այդ ոստիկանական ուժերը պետք է ապահովեին դա։ Ինչպես սկսվեց դա։ Որպեսզի կարողանային այդ 10-ին հնարավորություն ընձեռնել, որ նրանք մուտք գործեին, տաճարի դռներից մոտ մի 30 մետր հեռավորության վրա երկու կողմի երեք շերտով ոստիկաններ էին կանգնած։ Այսինքն ստեղծել էին միջանցք, որպեսզի այդ 10 անձին առանց խոչընդոտների ժողովրդի կողմից բերեին, հասցնեին տաճարի դռների մոտ և իրենք մուտք գործեին։ Բայց մինչ այդ տաճարի ներսում իրենք պիտի ունենային շատ կողմնակիցներ, ընդ որում այդ կողմնակիցները պետք է ապահովեին դռների մոտ իրենց ներկայությամբ բաց դռներ եւ այդ 10-ի մուտքը։ Այսինքն գոնե առնվազն տաճարի ներսում գոնե 1/3-ը կամ 50%-ը ներսում գտնվողները պետք է լինեն իրենց կողմնակիցները։ Դա չստացվեց վստահաբար, ներսում մի քանի հոգի իրենց կողմնակիցներից մնացին, տաճարի մուտքի ներսի կողմը ամբողջովին եկեղեցու հավատավոր զավակներն էին։ Եվ եթե այդ տեսանյութը ուշադրություն դարձնենք, ձեր նշած անձը ինչ է փորձում անել։ Փորձում են դռներից ներս խուժել արարողության վայր, որը չի ստացվում, որովհետև դռների ներսի կողմը ամբողջովին եկեղեցու հավատավոր զավակներն էին։ Եվ այդ 10-ին բերում են վեհարանի մոտ, նրանք երկու բարձրախոսով նրանցից Վազգեն Միրզախանյան Սրբազանը ինչ որ խոսք է ասում, եւ հետո իրենք հաղորդեցին, որ ինչ որ նամակ են փոխանցել Մայրաթոռ վեհափառի հրաժարականի պահանջով։ Ուշադրություն դարձրեք մի շատ կարևոր հանգամանքի վրա, ինչ ուժեր էին ներգրավված իշխանությունների կողմից։ Թվարկում ենք. Ազգային անվտանգության ծառայություն, որի աշխատակիցների մի մասի դեմքերը նույնականացվեց, երբ իրենք համազգեստով ինչ որտեղ ծառայություններ են իրականացնում։ 10-ի անվտանգությունը ապահովող եւ անվտանգության ծառայողները եւ ոստիկանության եւ տարբեր կուսակցությունների, Փաշինյանի եւ Փաշինյանի համախոհ, այդ թվում նաեւ Հանրապետություն կուսակցության համախոհները, որոնք ապահովում են այդ 10-ի մի քանի մետրանոց տեղաշարժը։ Տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներ եւ նրանց համախոհներ, պետական հաստատություններից բերված անձինք, հարբած քաղաքացիներ։ Եվ հետաքրքիր գիտեք ո՞րն է, այդ 10-ի մեջ 5 թեմակալ առաջնորդ կա։ Ուրեմն ամենամեծ թեմը Հայաստանի Հանրապետությունում Արարատյան հայրապետական թեմն է, որը հիմնականում Երևանում այդ թեմի մեջ մտնում են Երևանի եւ մոտակա Երևանամերձ շրջակայքի եկեղեցիները։ Այսինքն ընդհանուր թվով, եթե գումարային վերցնենք, մոտ 1 միլիոն բնակչություն։ Մնացած 4 թեմերի բնակչությունը եթե գումարենք, մոտ կես միլիոն է։ Այսինքն 1.5 միլիոն բնակչություն ունեցող 5 թեմերից որքան քաղաքացիներ են եկել, մի քանի տասնյակ, 100-ի մոտ ամուսնացյալ քահանաներից մոտ 2-3 քահանա։ Սա ինքնին ցուցիչ է։ Այսինքն ինքնին ցուցիչ է այն իրողության, որ այդ 5 թեմակալ առաջնորդները եւ իրենց թեմերում եւ իրենց ամուսնացյալ քահանաների մոտ ունեն զրո հեղինակություն։ Հակառակ դեպքում 1.5 միլիոն բնակչությունից, եթե թեմակալ առաջնորդները իրենց ենթակա եկեղեցիների համայնքներին կոչ անեին, որ այդ օրը մասնակցեն Մայր Աթոռում, առնվազն մի քանի հազար մարդ պետք է լինեին։ Այնինչ մի քանի տասնյակ։ Այսինքն սա մեր ժողովրդի համար կարևոր ցուցիչ է գնահատման, որ այդ թեմակալ առաջնորդները եւ իրենց եկեղեցիների ամուսնացյալ քահանաները ամբողջովին դեմ են թեմակալ առաջնորդների կեցվածքին եւ այն քայլերին, որով փորձ է արվում մասնատել եկեղեցին եւ պարտադրել վեհափառ հայրապետին հրաժարական տալու։ Սա արձանագրենք որպես ամենակարևոր իրողություններից մեկը։ Այդ մարդիկ չունեն հեղինակություն կամ ունեն զրո հեղինակություն։ Հաջորդ օղակը ուժային կառույցներն էին, ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն։ Երրորդ օղակը, իսկ որոնք իրենց պարտականություններն էին կատարում, որպեսզի հնարավորություն ընձեռնեն այդ 10 անձը մուտք գործեն եկեղեցու տարածքից դեպի տաճար։ Հաջորդը տեղական ինքնակառավարման մարմիններ, ղեկավարներ եւ նրանց շրջապատը։ Հաջորդը պետական հաստատությունների ղեկավարներ, ներկայացուցիչներ։ Եւ պատկերացրեք, սիրելի ժողովուրդ, այդ հզոր բանակի մեջ մի քանի հարյուր ոստիկան էին ակնհայտ համազգեստով, ու ասենք մի փոքր պակաս համազգեստը փոխած քաղաքացիականով եւ մոտ 200-300 հոգի էլ, այսպես ասենք, կիսահարբած կամ կիսաուռած մարդիկ, որոնք եկել էին կամ որոնց բերել էին։ Եւ այս ամենի արդյունքում ստացվեց հետեւյալը. չկարողացան իրականացնել իրենց ծրագիրը, այն է 10 անձին եպիսկոպոսներին մտցնել տաճար։ Իրենց առաջնահերթ խնդիրը 10 անձին մտցնելն էր, որտեւ ոստիկանական պատնեշը կանգնած էր դռների մոտից մոտ 30 մետր հեռավորության վրա երկու կողմում, երկու շերտով, միմիայն նրա համար, որպեսզի կարողանային այդ 10 անձին մտցնել ներս։ Ես կարծում եմ, որ եթե տաճարի ներսում մեկ երրորդը կամ կեսը լինեն իրենց համախոհները, ասենք մոտ 50-60 հոգի, հա, ապա ներսում կարելի ասել անկանխատեսելի զարգացումներ կարող լինել, այդ թվում նաև վեհափառ հայրապետի նկատմամբ բռնություն։ Սա ձախողվեց շնորհիվ առաջին հերթին վեհափառ հայրապետի բավականին սառնասիրտ, 100%-անոց ինքնազսպումով, օրվա խորհրդով ապրող, այդ աղմուկը, գոռոցները, որից է ձևով իր վրա չազդող, ինքը իր մեծագույն առաքելության մեջ եւ իր շատ կարեւոր խոսքով, որը հնչեցվեց արարողության ժամանակ։ Երկրորդ, այն հոգեվորականների, որոնք ամբողջովին սատարում են վեհափառ հայրապետին, կապ չունի իրենք այդ պահին մայրաթոռում են, թե իրենց եկեղեցիներում։ Երրորդ, մեր եկեղեցու նվիրյալ եւ հավատավոր տասնյակ հազարավոր անդամների։ Չորրորդ, քաղաքական ուժերի, որոնք քաղաքական եւ հասարակական ուժերի, որոնց ղեկավարները մինչեւ այդ արարողությունը նախորդ օրը հայտարարություններ էին տարածել, որ սատարում են եկեղեցու միասնականությանը, վեհափառ հայրապետին եւ որոնց կոչով հազարավոր քաղաքացիներ եւ եկեղեցու նվիրյալ զավակներ այդ օրը եկան մայր տաճար։ Ինչ ստացավ Փաշինյանը։ Ստացավ ուղղակի շառաչուն ապտակ։ Իհարկե, իրենց կողմից դա երկու օրվա ընթացքում կազմակերպվող միջոցառում էր ինքնաբուխ, բայց ես ինքս համակարգում եմ աշխատել եւ գիտեմ համակարգը ժամերի ընթացքում ինչպես կարող է կոնսոլիդացվել եւ լուծել այն բոլոր խնդիրները, որ համակարգի առաջ դրվում է։ Այդ համակարգի սնանկությունը ցույց տրվեց։ Եւ ամենակարևորը այդ 10 անձինք եպիսկոպոսները, որոնք վեհարանի կողքն էին հայտնվել, մի քանի րոպե Վազգեն Միրզախանյան սրբազանը կարդաց ինչ որ բան եւ ուղղակի դուք նայեք ինչպես ճողոպրեցին։ Երբ որ նստեցին, ինչպես ասում են, մի երթուղային տրանսպորտ, մեր լրագրողները մի քանի կադր կարողացան ներսից ուրեմն նկարել։ Շատ տիպական էր այդտեղ Գևորգ Սրբազանի այլայլված դեմքը, վախվորած։ Ահա թե ինչն է այդ մարդկանց շարժում։ Վախերով, կոմպրոմատներով, մարմնավոր գնահատականներով ծառայել չարին։ Իհարկե սա ինքնին ի սկզբանե դատապարտված է։ Ուղղակի դեկտեմբերի 18-ին այդ պարտությունը արձանագրվեց Մայր Աթոռում։ Արձանագրվեց մեր ժողովրդի, իրենց զավակների, հավատավոր զավակների կեցվածքը, վճռականությունը, միակամությունը, խորագիտությունը, որ կարողացան գնահատել, թե հակառակորդը ինչ խնդիր է կատարում եւ ինչպես թույլ չտալ, որպեսզի տաճար մուտք գործեն։ Ինքնին սա ցուցիչ է եւ կարծում եմ, որ 44-օրյայից հետո իհարկե տարբեր չափերի ընդվզումներ եղել են, նկատի ունեմ ներգրաված անձանց քանակը, բայց վերջնարդյունքում իշխանությունը կարողացել է չեզոքացնել, ձերբակալել ղեկավարներին եւ այսօր էլ նստած են շատ ղեկավարներ։ Իսկ այն ինչ տեղի ունեցավ դեկտեմբերի 18-ին Մայր Աթոռում, կարելի ասել, արձանագրել, որ սա մեր ժողովրդի հավաքական առումով, միակամությամբ, նվիրվածությամբ առաջին լրջագույն հաղթանակն էր։ Այս ճակատամարտում հաղթեց եկեղեցին, հաղթեց Վեհափառ Հայրապետը, հաղթեց մեր եկեղեցու նվիրյալ եւ հավատավոր զավակները։ Իհարկե սա իշխանություններին մտորելու եւ խորհելու բավականին լուրջ առիթներ տալու է։ Պարոն Նահապետյան, ամեն դեպքում ես կուզեմ, այսպես ասենք, անվանական անդրադառնաք, հա, այս անձերին, մասնավորապես Վազգեն Միրզախանյանին, որը առաջնագծում է, այսինքն իր վրա է ամբողջությամբ վերցրել այս կեղտոտ արշավը, ինչով է սա պայմանավորված, եւ առաջինը ինքն էր, որ նախ հիշեցման կարգով մենք անցած շաբաթ անընդհատ ներկայացնում էինք այն տեսանյութը, որտեղ ինքը խոսում է մոտավորապես 1.5 ամիս առաջ, 1 ամիս առաջ խոսում է այն մասին, որ վեհափառին հրաժարականը որևէ պահանջ գոյություն չունի, եւ դրան հաջորդում է անմիջապես նույն Ազատությանը տված հարցազրույցում, որ ժամանակն է վեհափառը գնա հանգստի։ Խնդրեմ այս անձի հետ կապված ձեր տեսակետը։ Մինչև անձի մասին ես կասեմ այդ 10-ի վրա ինչ խնդիրներ է դրած իմ տեսանկյունից, բայց ուղղակի քանի որ այս տաղավարը բավական մեծ լսարան ունի, ես չեմ բացառում, որ այդ 10-ից մեկը, երկուսը կարող է լսեն այս հաղորդումը, առավել որ դրանցից մեծ մասը ինձ անձնապես են ճանաչում, ժամանակին մենք մեր արժեքների պաշտպանության հետ կապված եկեղեցուն նետված մարտահրավերների հետ կապված ուղղակի համագործակցել ենք։ Ես չեմ ուզում փակագծեր բացեմ, բայց որոշներ ինձ եւ իմ ընկերներին շատ լավ գիտեն։ Հիմա այդ 10 անձի վրա ինչ խնդիր է դրված։ 10 անձերի մեջ 5 թեմակալ առաջնորդ կա։ Տարօրինակ է, որ Վազգեն Միրզախանյան Սրբազանը առ այսօր Հայաստանի Հանրապետությունում է։ Ինչու Մերձ Բալտիկայում չի։ Ասում են ելքը, իբր ելքը փակված է, որտեւ իր վրա քրեական գործ կա հարուցած։ Այդ քրեական գործի մասին որևիցե ձևով տեղեկատվություն չկա։ Ես կարծում եմ, որ դա ապատեղեկատվություն է, ուղղակի Վազգեն Միրզախանյան Սրբազանի վրա որոշակի գործառույթներ է դրված եկեղեցու դեմ արշավի ընթացքում։ 10 սրբազաններից յուրաքանչյուրը ունի իր առջև դրված խնդիրներ կատարելու համար։ Վազգեն Միրզախանյան սրբազանը եւ Գևորգ Սարոյան սրբազանը իրենք դառնալու են այս գործընթացի եւ դարձել են արդեն խոսափողները, ընդ որում առաջին համարով Վազգեն Միրզախանյան սրբազանն է, երկրորդ համարով Գևորգ Սարոյան սրբազանը։ Իրենք են խոսում, իրենք են ներկայացնում, իրենք են մեկնաբանում։ Ես Վազգեն Միրզախանյան սրբազանին դեռևս գիտեմ 2018-19 թվականին, երբ բացահայտ անթաքույց պաշտպանում էր Փաշինյանի վարչակազմը։ Սա ընդ որում ասեմ ձեզ, այդ ժամանակ միակն էր, որը իր կեցվածքը չէր թաքցնում։ Ուրեմն երկուսը հրապարակավ կեցվածք են դրսևորում, հանրային դաշտում իբր իրենց մոտեցումները, նպատակները ներկայացնելու համար։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդը Նավասարդ Կճոյան սրբազանը։ Նրա վրա այլ գործառույթ է դրված, ես կարծում եմ, ներքին կազմակերպական, հաշվի առնելով, որ այդ թեմը ամենամեծն է Հայաստանում գործող եկեղեցու 12 թեմերից։ Միաժամանակ իր հնարավորություններով ավելի մեծն է, հաշվի առնելով եւ մասնագիտական եւ մարդկային ռեսուրսները, եւ պատահական չի, որ օրեր առաջ բարենորոգում.am կայք բացվեց, որտեղ իբր ստորագրություններ էին հավաքվում վեհափառ հայրապետի հրաժարականի պահանջով։ Ասենք առնվազն տարօրինակ է, որ այդ թեմի առաջնորդը գիտի, որ ստորագրահավաքով հրաժարական չի տրվում։ Ինչ է ստորագրահավաքով է վեհափառ հայրապետը դարձել վեհափառ հայրապետ։ Իհարկե ոչ։ Ազգային եկեղեցական ժողովն է ընտրել իր հոգևորականներով եւ աշխարհականների ներկայացուցիչներով, որից հետո վեհափառ հայրապետը օծվել է Սուրբ Հոգուց, այսինքն Աստծու ներկայության, որի շնորհները տրվել է վեհափառ հայրապետին, որպեսզի վերջիններս իր հավատավոր զավակներին եւ հոտին տա, այսինքն մյուսները օծվում են վեհափառ հայրապետի կողմից։ Հիմա ես կարծում եմ, որ Արարատյան հայրապետական թեմի վրա դրվել է գործառույթ սպասարկել իբր այս 10-ի կողմից իրականացվող աշխատանքների, գործընթացների, իրադարձությունների լուսաբանումը։ Եւ կարելի ասել, այստեղ մի հետաքրքիր անձնավորություն էլ կա, որ իր անուն-ազգանունը այդ բարենորոգում.am կայքում գրել էր, Ալմաստ Մուրադյան, որը աշխատակազմի ղեկավարն էր, նախկինում լրատվության պատասխանատու, այս անձի վրա է դրված։ Եթե Արարատյան հայրապետական թեմի համապատասխան հնարավորությունները, նկատի ունեմ տեղեկատվական, մասնագիտական, մարդկային, մի փոքր առավել ակտիվ լինեն, մենք հրապարակավ կսկսենք բացել փակագծերը, թե ովքեր են այդ անձերը եղել նախկինում, ինչ գործառույթներ են իրականացնել, որ աղանդավորական կառույցների անդամներ են եղել, ինչպես են հայտնվել Արարատյան հայրապետական թեմում, որ կառույցների հետ են համագործակցել, որտեղ ինչ ստորագրություններ են տվել։ Առայժմ դրա ժամանակը չի, ավելորդ անգամ իրենց չգովազդենք։ Ես ներկայացրեցի երեք սրբազանների, մնացած, այսպես ասենք, 4 սրբազանները դրանք թեմակալ առաջնորդներ են, որոնք պետք է ապահովեին մասովկան։ Եւ փայլուն կերպով իրենք այդ առումով իրենց կարելի է շնորհակալություն հայտնել, փայլուն կերպով իրենք դեկտեմբերի 18-ին Մայրաթոռում ձախողեցին։ Այդ դրա համար շնորհակալություն։ Սա եղավ 7։ Մի սրբազան կա, Արտակ Սրբազանը, որը Մայրաթոռի միաբան տեսուչ է։ Ես այդ անձի մասին լսել եմ դեռևս 2018 թվականի հունիս-հուլիս ամիսներին, որովհետև երբ նոր Հայաստան նոր հայրապետ, այսպես կոչված շարժումներ ընդդեմ վեհափառ հայրապետի, մենք բավականին այդպես իրազեկ էինք այդ շարժման ներքին խոհանոցից, եւ մի քանի սրբազաններ պատրաստակամություն էին հայտնել չերևացող կերպով օժանդակել ուրեմն այդ շարժմանը։ Այդ անձանցից մեկը եւ ամենայն հավանականությամբ Մայրաթոռից դուրս եկող տեղեկատվությունը, որը շատ արագ փոխանցվում էր այդ շարժման որոշ անդամների, որտեղ կային հոգեվորականներ, բացահայտ երկու հոգեվորական եւ աշխարհականներին, ամենայն հավանականությամբ նաեւ այդ աղբյուրով էր դուրս գալիս։ Խոսքս Արտակ Սրբազանի մասին է։ Սա ուրեմն եղավ 8։ Հովնան Սրբազանը, որը ԱՄՆ-ի Արմենյան թեմի առաջնորդն է, իր մասին տարբեր հրապարակումներ կան, ես չեմ ուզում անդրադառնալ, որտեվ այնուամենայնիվ այն գնահատականները եւ իր վարքը մինչեւ այդ կարգավիճակը ստանալը ինչպիսին է եղել, ես դրա ոչ ապացույց ունեմ, ոչ էլ ուզում եմ անդրադառնալ, թե ոչ դրական լույսերով, շատ ավելի հակառակ լույսերով իր մարմնավոր կյանքի մասին է բավականաչափ այսպես պատմվում, չեմ էլ ուզում արձագանքեմ այդ իրողություններին։ Բոլորին ասցենք, թե ոչ։ Հա, եւ չէ, եւ վերջինը 10-րդը Անուշավանն է, ես ասենք այդ անձի գործունեության մասին որևիցե գնահատական չունեմ, թեև սոցիալական ցանցերում, լրատվական հոսքերում, ասենք բավական նեգատիվ գնահատականներ իր վարքի, իր կենցաղվարության, իր բարոյական նկարագրի մասին։ Մի բան կարող եմ ասել Անուշավան Սրբազանի, ինքը սովորաբար Երևանում Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի կա, ես այդ եկեղեցու համայնքի անդամ եմ։ Ինքը միշտ պատարագներին այդտեղ է լինում, եղել են պատարագներ, որտեղ ինքը պատարագիչ քահանա է, ես ասենք որևէ բացասական բան չեմ տեսել։ Ես չեմ ուզում գնահատել մի բանի մասին, որտեղ ինքս համոզված չեմ։ Օրինակ, եթե Վազգեն Սրբազանի մասին, Վազգեն Միրզախանյան Սրբազանի մասին, այսպես, ես պատական չեմ ասում, իրենց հոգևորական կարգավիճակը ես վերջում եմ ասում։ Սա էլ իմ կողմից ցուցիչ է, քանի դեռ ուրեմն իրենք ունեն ստատուս, օծյալ են եւ ունեն կարգավիճակ։ Իր մասին ասել եմ դեռևս Ջավախքում իր ծառայած տարիների եւ այն շրջանակների հետ, որտեղ ինքը հանդիպել է, այն դեպքերի իրադարձությունների, որտեղ առավել քան ես իրազեկ եմ, հիմա դրա մասին չի, բայց ակնհայտ է, որ այս ամեն ինչի շոգեքարշը, երևացող շոգեքարշը, ես ենթադրում եմ, որ դա Վազգեն Միրզախանյան Սրբազանն է, իսկ չերևացող շոգեքարշը Նավասարդ Կճոյան Սրբազան, այո։ Կգա պահը, եւ կարծում եմ, եթե իրենք մտածում են, որ Փաշինյանը հավերժ է, հավերժ չէ։ Այն, որ աշխարհում տեկտոնիկ փոփոխությունների արդյունքում երկրներում գլոբալիստների կողմից նշանակված իշխանությունները փոփոխվում են, կարծում եմ, որևիցե մեկի համար գաղտնիք չկա, ընդ որում երեկ տեղեկատվություն տարածեց, որ պետքարտուղարությունը, որն է պատասխանատու աշխարհում պետություններում դեսպանների նշանակման, որոշել է 24 դեսպանների ԱՄՆ դեսպանների փոխել, այդ կանչել, այդ թվում նաև այստեղ։ Այսինքն այդ մաքրման գործընթացը գնում է եւ անկախ նրանից Հայաստանում ինչ դիմադրություն կլինի, որքան կլինի, իրադարձություններ են տեղի ունենալու, որտեղ մենք չենք կարող այդ պրոցեսների վրա ազդել։ Մենք պետք է ազդենք այն պրոցեսների վրա, որը մեր իրավասությունների, մեր հնարավորությունների ներքո է, իշխանության ներքո է։ Եվ Փաշինյանն էլ է գնալու, վստահաբար գնալու է, այնպես չէ, այդ 2026, հետո 2031 հիմարություններ, այս մարդիկ օրերով են ապրում։ Միգուցե այսպես ինքնախաբեության փորձում են մեր ժողովրդին մոլորեցնել, բայց ես վստահաբար եմ ասում, իրենք հրաշալի գիտեն, որ օրեր, ամիսներ, չգիտեմ, Որ պահին Ուկրաինայում թեման փակվեց, ես կարծում եմ աշխարհում որակապես փոփոխություններ են տեղի ունենալու։ Հիմա ես ինչու համար սա որոշակի քաղաքական, հա, այսպես մեջբերում արեցի, այս մարդիկ թող հասկանան, խոսքս 10-ի եւ մի քահանաների մասին է, հա։ Եթե իրենք հլու հնազանդ ծառայում են չարի ծառա Փաշինյան Նիկոլին, որոշակի վարկաբեկիչ նյութերի հիման վրա, եւ դա օրվա իշխանությունների ձեռքին լծակ է իրենց օգտագործելու, ձեզ վստահեցնում եմ, որ նոր իշխանությունները այդ գործիքը ոչ թե օգտագործելու են կրկին այդ 10-ին ծառայեցնելու իրենց, այլ այդ գործիքը, խոսքս վարկաբեկիչ նյութերի մասն է։ Եթե դրանց մեջ լինեն իրողություններ, որը իր մեջ պարունակում է քրեական հետապնդում, այս 10-ն էլ թող իմանան, իրենք քրեական առումով հետապնդվելու են։ Եւ մեր 4 սրբազանները, ճիշտ է, Մկրտիչ սրբազանը Արագածոտնի թեմի առաջնորդը, ինքը ԱԱՑ-ում չի նստած, հա, Երևան ամենածանր պայմաններում է վիճակում Նուբարաշենի քրեակատարողական։ Ես կարծում եմ, որ մեր հոգեվորականներից ամենատոկուն, ամենաամուր հոգեվորականներից մեկն է իմ կողմից ճանաչված, եւ յուրաքանչյուր օրվա իշխանություններին ծառայող սրբազան եւ ամուսնացյալ քահանա թող իմանա, գալու է քարերը հավաքելու ժամանակը, եւ այն վարկաբեկիչ նյութերը, որոնց օգնությամբ իշխանությունները այսօր իրենց կառավարում են, եւ նորից եմ կրկնում, այդ նյութերի մեջ եթե իր մեջ քրեական տարրեր պարունակեն, այսինքն իրավական հետապնդում, այդ մարդիկ վստահաբար հետապնդվելու են օրենքի ամբողջ խստությամբ։ Եւ ամենակարևորը, եթե ուշադրություն դարձնեք, առ երևույթ օրվա իշխանությունների կեցվածքը կաթողիկոսին փոխելն է, այսպես ասենք։ Եւ դրա համար օգտագործում են տարբեր գործիքներ, այդ թվում եւ առաջին հերթին վեհափառ հայրապետի մտերիմների, հարազատների, բարեկամների նկատմամբ հետապնդումներ իրականացնել։ Պարոն Նահապետյան, ինչ այդ մինչև անդրադառնալը, որովհետև մենք անպայման անդրադառնալու ենք նաև ինչ որ ծիծաղելի հրապարակումների, KGB-ի ագենտների հետ կապված, դա արդեն հա, կգանք անպայման դրան, բայց մինչ այդ, քանի որ առիթ չենք ունեցել, սրբազանները կալանավայրից նամակ տարածեցին, որը ըստ էության Հայաստանի Հանրապետությունում գործում է զինված բանդա, որը գլխավորում է այս իշխանության ղեկավարը, եւ իրենք այդ կեղծ պատարագի անվան ներքո սատանայական ծիսակարգեր են իրականացնում։ Ես կուզեմ սրբազանների հայտարարությանը անդրադառնաք եւ նաեւ երեկ Միքայել Սրբազանը, ուղղակի կարդամ նամակը, որպեսզի ձեզ չընդհատեմ, ամբողջությամբ խոսեք այս մասին։ Միքայել Սրբազանի նամակը հիվանդանոցից։ Հույս ունեի, որ իմ նախկին եղբայրների մոտ ամոթն ու պատկառանքը պարզապես ննջել են կամ ժամկետային արձակուրդ են գնացել, սակայն պարզվեց, որ անհույս մահացել են, տեղի տալով հանրապետության գլխավոր անամոթի հակաեկեղեցական քաղաքականության աննախադեպ ծավալման։ Սակայն ամոթի ու պատկառանքի մահն անգամ պատճառ չէր, որ իջնեին այնքան, որ կանգնեին կարգալույծ, փակագծերում ընդ որում կրկնակի, աբեղայի կողքին եւ կատարեին վերջինիս ցուցումներն ու հրահանգները։ Ցավալի էր տեսնել այդ խայտառակությունը, ինչը չի եղել անգամ 1915 եւ 37 ճակատագրական տարիներին։ Խնդրում ենք վեհափառ հայրապետին, որ անհողդողդ եւ անսասան մնա, կտրելով եւ դեն նետելով տիրոջ այգու չորացած տունկերը, քանզի ընդեր երկիրս խափանեն։ Մեր հիացմունքն ենք հայտնում Մայրաթոռի օրինապահ միաբանությանը, եպիսկոպոսներին եւ վարդապետներին, քահանայից դասին, սարկավագաց եւ մեր հավատավոր եւ հավատարիմ ժողովրդին։ Մնացեք ամուր եւ զորավիգ եղեք ձեր մայր եկեղեցուն եւ նրա օծյալ հայրապետին։ Խավարը կանցնի, լույսը կրկին կհաղթի։ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյան։ Խնդրեմ։ Ամեն։ Ուրեմն ասեմ ձեզ, մեր եկեղեցու թզենին չորացած չի, պտուղները տալիս է, բավական առատ պտուղներ, բայց այնուամենայնիվ որոշ ճյուղեր չորացել են, այդ չորերը կտրվեն կամ կջարդվեն, դա արդեն, ինչպես ասում են, ընտրության հարց է։ Շատ կարևոր է, որ մեր չորս սրբազանները, որոնք այսօր անազատության մեջ են, տոկուն են, Աստծով են, հավատով են, եւ տոկունության, միակամության եւ հաստատակամության կոչեր են անում վեհափառ հայրապետին, հոգեվորականներին եւ եկեղեցու նվիրյալ եւ հավատավոր զավակներին։ Սա ինքնին ցուցիչ է, որ ինչպես գրված է, մեկը Աստծով ավելի զորավոր է, քան աշխարհը, մեր յուրաքանչյուր սրբազան, որոնք այսօր անազատության մեջ են, շատ սրբազաններ, որոնք իրենց կեցվածքով այսօր եկեղեցու միասնականության եւ վեհափառ հայրապետի կողքն են կանգնած, շատ մեր եկեղեցու նվիրյալ եւ հավատավոր զավակներ, որոնք պաշտպան են մեր եկեղեցուն, վեհափառ հայրապետին, իրենք եւս Աստծով են։ Այստեղ կռիվը շատ ավելի խորքային է, քան առերևույթ այն գործընթացները, որ մեզանից յուրաքանչյուրը գետնի վրա տեսնում է։ Ես ուղղակի դրա կարևորությունն եմ հասկանում եւ հասկանում եմ, որ Փաշինյանի խմբակը սա ընդամենը փոքր գործիք է, աշխատող գործիք է այն նպատակների իրականացման համար, որով փորձում են որոշ ուժային կենտրոններ եւ պետություններ մեր եկեղեցին մասնատել։ Այս թեմայով ես բավականին երկար վերլուծություններ տվել եմ տարբեր լրատվամիջոցներով։ Ուղղակի այստեղ հիշեցնեմ մեկ զուգահեռ։ Հարվածը պատրաստվում է եւ իրականացվում է ընդհանրապես ուղղափառ աշխարհի դեմ։ Այնպես ինչպես ժամանակին կաթոլիկ աշխարհը թուրքական ցեղերին օգտագործեց ուղղափառ Բյուզանդիան վերջիններիս կողմից, այդ ցեղերի կողմից նվաճվելու, իսկ այդտեղ ամենակարևոր շահառուն դա թուրքական ցեղերը չէին, շահառուն Վատիկանն էր։ Այնպես էլ հիմա շահառուն Վատիկանն է եւ ավետարանական որոշ եկեղեցիներ եւ այլ կառույցներ, որոնք իրենց եկեղեցի են կոչում։ Ինչու՞։ Այ օրինակ Ուկրաինայի օրինակը բերեմ, ուշադրություն դարձրեք, Ուկրաինայում կար ուկրաինական ուղղափառ եկեղեցի, ռուսերեն Украинская православная церковь։ Մասնատեցին, եկեղեցիների մի մասը առգրավեցին, հոգևորականներին սպանեցին, բանտարկեցին եւ ստեղծեցին այդ եկեղեցուց պոկված մի բեկոր։ Հիմա ուշադրություն մեր լսողներին, ինչպես անվանեցին այդ եկեղեցին։ Ուկրաինայի ուղղափառ եկեղեցի, ռուսերեն Православная церковь Украины։ Այստեղ նոր անվանման մեջ ամենակարևոր բառը Ուկրաինա բառն է։ Ուշադրություն դարձրեք, եւ նման մոտեցում, նման խնդիր դրել են Փաշինյան Նիկոլի առաջը։ Այսինքն Հայաստանի եկեղեցի։ Եւ բուն նպատակը մեր եկեղեցու մասնատումն է։ Ինչու Հայաստանի եկեղեցի։ Հիշեք, որ Ուկրաինայի անջատված այդ բեկորը ստացավ կարգավիճակ Կոստանդնուպոլսի ուղղափառ եկեղեցու պատրիարքի հայտնի անձի կողմից, որը Թուրքիայի քաղաքացի է, ազգությամբ հույն է, Թուրքիայի արտաքին հետախուզության նախկին սպա է եղել եւ ամբողջովին սպասարկում է ոչ թե ուղղափառ քրիստոնյա աշխարհը, այլ կոնկրետ աշխարհաքաղաքական կենտրոններին, այդ թվում նաեւ Թուրքիայի շահերը։ Հիմա նույն գործընթացը փորձ է արվում տանել Հայաստանում։ Այսինքն Հայաստանում ստեղծել մի եկեղեցի, որի մեջ Հայաստան բառը պետք է դառնա բանալի բառը։ Այսինքն Հայաստանի եկեղեցի, թե այդ Հայաստանի եկեղեցու բառերի արանքում ինչ բառ կդնեն, դա արդեն խիստ երկրորդական է։ Հայաստանի 12 թեմերի վրա նոր եկեղեցի, որը արվելու է այնպես, որ ուղղակիորեն կառավարվի Կոստանդնուպոլսի, խոսքս մեր պատրիարքի մասին չի, Կոստանդնուպոլսի այն պատրիարքի, որը պատասխանատու է ուղղափառ աշխարհում շատ որոշումներ իրականացնելու համար։ Եվ նույն զուգահեռը ինչ որ արվել էր Ուկրաինայում, նույնը հիմա պրոյեկտվում է Հայաստանում։ Ի դեպ ասեմ, նման պրոյեկտ պատրաստում է Վրաստանում, որպեսզի Վրաստանի վրաց ուղղափառ եկեղեցին եւս մտցվի այդ Կոստանդնուպոլսի պատրիարքի ենթակայության ներքո։ Նույնը փորձ է արվելու Բուլղարիայում, Սերբիայում եւ բոլոր այն երկրներում, որտեղ եկեղեցին ուղղափառ է։ Այսինքն իրականում թիրախը ուղղափառ եկեղեցին է։ Եվ այդ պայքարում Հայաստանը ունի շատ կարևոր նշանակություն, հաշվի առնելով մեր եկեղեցու 2000 ամյա լինելությունը, առաջին, 1700 տարվա պետական կրոն հռչակվելը, բազմաթիվ փորձություններով, խոչերով, խոչընդոտներով անցած, հաղթանակած դուրս եկած մեր եկեղեցին այդ առումով շատ կարևոր դերակատարում ունի ընդհանրապես աշխարհի քրիստոնյա աշխարհի եւ մասնավորապես ուղղափառ քրիստոնյա աշխարհի։ Դրա համար, ինչպես ասում են, բոլոր կողմերից Շներին ֆաս են տվել մեր եկեղեցու վրա։ Եվ պատահական չէ, թուրքական երկու խոշորագույն լրատվամիջոցները հրապարակում արեցին դեկտեմբերի 19-ին եւ 20-ին Հայաստանի մասին ծավալուն հոդված են հրապարակել, նշելով Թուրքիան վերջնականապես փորձում է հաստատել Հայաստանի վրա հսկողություն, այդ թվում նշանակել ամենայն հայոց կաթողիկոսին։ Ով կդառնա ամենայն հայոց կաթողիկոսը, ում է աջակցում Անկարան։ Փաշինյանը բազմիցս հայտարարել է երկրի հոգևոր առաջնորդին կաթողիկոսին փոխարինելու իր ցանկության մասին, սակայն գլխավոր հարցը մնում է, ով կզբաղեցնի նրա տեղը։ Ըստ էության նաև նշվում է, որ Հայաստանի հոգևոր կենտրոնում այս որոշումը ոչ թե կկայացվի, այլ Անկարայում և Ստամբուլում։ Խնդրեմ այս մասով, որպեսզի ամբողջությամբ չկարդամ հոդվածը, դուք ծանոթ եք հոդվածին, ինչ անուններ են շրջանառվում և այս հարցի կոնտեքստում նաև ինչ սպասել մինչև Ամանոր, որովհետև Փաշինյանը անընդհատ խոսում էր, որ մինչև Նոր տարի պետք է ինքը այս հարցը լուծի։ Համեցեք։ Վստահաբար բոլոր նրանք, ովքեր լինեն աշխարհականներ, ուժային կենտրոններ, ապստամբ հոգևորականներ, մտածում են, որ վեհափառ հայրապետը հրաժարական կտա, իրենք քաղաքական եւ հոգերու առումով երասխաբությամբ են տառապում։ Առնվազն, ես ավելի խիստ գնահատականներ եթերով չտամ։ Ինչու՞։ Որտեղ վեհափառ հայրապետը անգամ իրավունք չունի հրաժարական տալու։ Աստծո որոշումով Սուրբ Հոգու օծությամբ իրողությունը կարող է փոխել միայն Աստված։ Մարդը չի կարող բեկանել։ Կրկին անգամ հիշեցնեմ Սավուղ եւ Դավիթ թագավորների հակամարտությունը, երբ Իսրայելի առաջին թագավորը Աստծուց հետ կանգնեց պատվիրաններից, Աստված ընտրեց, օծեց երկրորդին, Դավիթ թագավորին, որը հետո դարձավ Դավիթ մարգարէ, թագավոր, Սավուղը փորձում էր սպանել Դավթին։ Դավիթը լինելով շատ ավելի վարժ ռազմիկ, կարողացավ գիշերը շրջանցելով Սավուղի պահակախումբը մուտք գործել այնտեղ, որտեղ Սավուղը գիշերը հանգստանում էր, քնած էր, չսպանեց նրան, կարող էր սպանել, շորից մի կտոր, մի պատառ կտրեց, դուրս եկավ եւ իր զինակիցները հարցրեցին. «Տեր, ինչու չսպանեցիր»։ Ասեց. «Ես ով եմ, որ օծյալի վրա սուր բարձրացնեմ։ Հիմա դուք ով եք, որ օծյալի վրա փորձում եք սուր բարձրացնել։ Ինչ սուր բարձրացրեցիք, այդ սրից էլ ընկնելու եք»։ Սա առաջին։ Երկրորդ, վեհափառ հայրապետը ընտրվել է ազգային եկեղեցական ժողովով, 1/3 հոգևորական, 2/3 աշխարհականների ներկայացուցիչների կողմից։ Այսինքն գոյություն ունի ընտրության կարգ։ Հասկացություններով չի, ստորագրահավաքով չի, մարդկանց բազմությամբ եւ ամբոխով չէ, այդպես չէ։ Դա քաղաքական գործընթաց չի, դա տեղական ինքնակառավարման մարմնների կամ համապետական ընտրություններ չեն։ Եվ բոլոր այն կեցվածքները, որը օրվա իշխանությունները փորձում են կյանքի կոչել իրենց տերերի հանձնարարականը կատարելով, դատապարտված են ձախողման։ Թեև իշխանությունները առ այսօր եւ առ այս պահը փորձում են ճնշումներ գործադրել, իրենք այդ ամեն ինչը մարմնավոր են գնահատում, որ եթե անձի վրա, իր շրջապատի վրա ճնշումներ գործադրեն, վերջինս կընկրկի եւ կհանձնվի։ Իրենց ամբողջ գործողությունների տրամաբանությունը կապված վեհափառ հայրապետի ազգականների հետ մտնում է այս տրամաբանության մեջ։ Այսօր կալանավորված է վեհափառ հայրապետի եղբայրը, եղբորորդին, քրոջորդին, որը Արագածոտնի թեմի առաջնորդ է, քրեական գործ է հարուցված եւ ակնհայտ, այսպես զավեշտի հասնող իբր մի կոմպրոմատ, մի ինչ-որ CV կոչված լրատվամիջոցն է հրապարակել եւ ոչ ազգային անվտանգության ծառայությունը եւ ոչ էլ իշխանությունների այլ պատկան կառույցներ չեն բարձրաձայնել, որ այդ փաստաթուղթը ազգային անվտանգության ծառայությունից է տրված իբր կոմպրոմատ, որ ժամանակին խորհրդային տարիներին Ռուսաստանի Նոր Նախիջևանի թեմի առաջնորդը իբր համագործակցել է անվտանգության ծառայությունների հետ։ Ուղղակի մի փաստ բերեմ, թեև երեկ ես լսեցի Հայ հեղափոխական դաշնակցությունից պատգամավոր Գեղամ Մանուկյանի հիմնավորումները, փաստացի բոլոր առումներով Գեղամ Մանուկյանը այսպես քարը քարին չէ թողում, հիմնավորելով, որ այդ թղթի կտորը ընդամենը պետք է քաղաքական խմբակը բազմացնի, պատճենահանի եւ օգտագործի արտաքնոցում, ոչ ավել ու ոչ պակաս։ Ուղղակի մի բան ասեմ, որ որքան ես եմ տիրապետում տեղեկատվության, մինչև 2000-ականների սկիզբը ազգային անվտանգության ծառայության այն կառույցը, որը համագործակցային փաստաթուղթեր առաջարկում իր հետ համագործակցող անձանց, այդ այսպես կոչված այդ փաստաթուղթ կամ բլանկը ինքը ռուսերենով է գրված եղել։ Սա ես որքանով որ ես եմ տիրապետում այդ տեղեկատվությանը, եւ թող օրինակ Փաշինյանի շրջապատում ես չեմ բացառում, որ այդ թվում նաեւ իրեն, օրինակ, ես դա չեմ բացառում, որ եղել են մարդիկ, որոնք ժամանակին նման փաստաթուղթ են ստորագրել։ Թող իրենց հարցնեի, ինչ լեզվով էր այդ փաստաթղթերը։ Ինձ համար մի բան ակնհայտ է, որ Փաշինյանը հրաշալի գիտի, որ սա կեղծիք է։ Ինքը մի քանի խնդիր է լուծում։ Խնդիրը առաջին, հայերենով տարածում է ինչ-որ մի բան, ինքը չէր կարող, ենթադրենք, տպել մի բան ռուսերենով, որը գոյություն չունի, ինչ առնչվում է Եզրաս Սրբազանի հետ։ Տպել է հայերենով ինչ-որ մի կեղծիք, սա զուտ քարոզչական տարածման համար է։ Ես հորդորում եմ լրատվամիջոցների ղեկավարներին չդնել վերնագրեր, օրինակ մի քանի տեղ կարդացել եմ, որ Եզրաս Սրբազանը Պետանվտանգության կոմիտեի գործակալ եւ այլն, ազգային անվտանգության ծառայությունը տվել է փաստաթուղթ, նման բան չկա։ Ինչ որ մի լրատվամիջոց ինչ որ մի բան է տվել։ Եվ դա ինչ։ Ազգային անվտանգության ծառայությունը պաշտոնապես ասել է, որ իրենք ինչ որ մի բան են տալիս, տվել են այդ լրատվամիջոցին։ Չի եղել նման բան։ Պաշտոնապես որից է կառույց հայտարարել է, որ իրենք ազգային անվտանգության ծառայությունից նման տեղեկանք են ստացել։ Չի եղել նման բան։ Հետևաբար նման վերնագրեր մտածածին ուղղակի դիտումների եւ ընթերցումների քանակ ապահովելու առնվազն անթույլատրելի է եւ անընդունելի է։ Հիմա ինչ վերաբերվում է այդ փաստաթղթի կեղծ լինելուն, Փաշինյանը մի քանի խնդիր է լուծում։ Իր կողմնակիցներին ցանկացած պահին, ինչպես ասում են, որոնց վզին կա գցած թոք, դա ասենք վարկաբեկիչ նյութերն են, դա այսպես շատ կարճ ժամանակում հարստանալու իրողություններն են եւ այլն, այդ թոքը ինքը կարճեցնում է, ուղղակի ավելի մոտ է պահում, հաշվի առնելով, որ Փաշինյանի համար ոչ լավ օրեր են մոտենում, որպեսզի, այսպես ասենք, հավատարմությունը վարկաբեկող նյութերով ավելի ամուր լինի։ Երկրորդ խնդիրը, որ ինքը լուծում է, որ ամենավտանգավորն է, նույնիսկ եթե ժամանակին ինչ որ անձինք այլ պետությունների, սեփական պետությունների հետ համագործակցության ինչ որ փաստաթուղթ են ստորագրել, պետք է լինի օրենքով թույլատրված, որպեսզի այդ փաստաթղթերը ըստ անհրաժեշտության հրապարակվեն։ Օրինակ, Մերձբալթյան հանրապետություններում կա օրենք լյուստրացիայի մասին, որտեղ թույլատրված է ոչ բոլորին, ինչ որ անձանց վերաբերյալ, որոնք ժամանակին համագործակցել են Պետանվտանգության կոմիտեի հետ, այդ փաստաթղթերի պատճենները հրապարակվեն։ Հայաստանում նման օրենք գոյություն չունի։ Եվ հետեւաբար Փաշինյանի կողմից կազմակերպված եւ ինչ որ լրատվամիջոցի կողմից իբր ստացած ազգային անվտանգության ծառայությունից այդ փաստաթղթի հրապարակումը իր մեջ բավական լուրջ վտանգ է սպառնում։ Ինչու՞։ Որովհետև շատ պարզ է, որ ցանկացած անձ, անկախ նրանից, թե որ ոլորտում կարող է համագործակցել, այդ թվում նաև երկրի հայրենիքի համար, օրինակ արտաքին հետախուզությունում եւ այլն, այդ կառույցների հետ, ապա այդ անձինք այլևս նրանք, ովքեր որ ցանկանում են, վստահաբար իրենք կմերժեն ցանկացած առաջարկ, իսկ նրանք էլ, որ ժամանակին համագործակցել են, իրենք չեն ցանկանա շարունակել իրենց համագործակցությունը, որտեվ որևիցե երաշխիք չկա, որ որևիցե ղեկավարի մտքով անցնի առանց օրենքի ինչ որ փաստաթղթեր, օրինակ, հրապարակել։ Ես ի դեպ բավականին քննադատորեն եմ մոտենում նաև, եթե այդ իրողությունը այդպես է, ու ամենայն հավանականությամբ, որ ժամանակին հրապարակվեց ազգային անվտանգության ծառայության հետ համագործակցության հուշագիր կամ այսպես փաստաթուղթ ստորագրած այսօր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պարտականությունը կատարող անձի վերաբերյալ Արադ Միրզոյանի։ Խիստ քննադատաբար նման բաներ իրավունք չկա հրապարակելու։ Հետևաբար Փաշինյանի այդ քայլը նաև ուղղված է ոչ ավել ոչ պակաս ազգային անվտանգության ծառայությանը։ Փորձ է արվում այդ կառույցի վրա առավելագույն ցեխ շպրտել։ Այդտեղ այդ կառույցում աշխատում են հարյուրավոր, եթե ոչ ավել, պատվարժան բարձրաստիճան ավագ սպաներ, սպաներ, կրտսեր սպաներ, հրամկազմ, որոնց ծառայությունը հայրենիքին է, որոնց ծառայությունը մեր երկրի ներկային ու ապագային է, բայց ոչ երբեք վարչակազմինը։ Այսօր Փաշինյանը ազգային անվտանգության ծառայությունը փորձում է դարձնել քաղաքական ոստիկանություն, այսպես ասենք, ոչ ավել, ոչ պակաս։ Ուղղակի անում են գործառույթներ, որոնք իրենց տրամաբանությամբ որևէ ձևով չեն մտնում այդ կառույցի գործառույթների մեջ։ Նախ կառույցից կարևոր օղակներ դուրս դրվեց, որոնց արդյունավետությունը ապահովված էր այլ օղակների հետ լրջագույն համագործակցությամբ։ Այսինքն քանդելու առաջին գործը այդտեղ արվեց, երկրորդը սխալ կադրային քաղաքականություն կանխամտածած, որտեղ դիլետանտներ կամ մարդիկ, որոնք այդ կառույցի հետ որևիցե աղերս չունեին, ոչ կրթությամբ, ոչ աշխատանքային փորձառությամբ, նշանակվում էին այդ կառույցների ղեկավարներ։ Բնականաբար դա խիստ բացասաբար էր անդրադառնում եւ անդրադարձավ կառույցի աշխատանքների վրա, եւ հիմա երրորդ քայլն է անում կառույցի բուն վարկաբեկման, այսինքն ամբողջ կառույցի ոչ նպատակային աշխատանքի։ Նորից եմ կրկնում, Փաշինյանի եւ իր տերերի հանձնարարականով ազգային անվտանգության ծառայությունը բոբո պետք է դառնալ։ Այնպես ինչպես, այսինքն մարդկանց մոտ ընկալումներ պիտի առաջանա, այնպես ինչպես օրինակ ժամանակին աշխարհի լավագույն իր արդյունավետությամբ աշխարհին հայտնի Գերմանիայի Դեմոկրատական Հանրապետության հատուկ ծառայությունը Շտազի, որի ղեկավարը Վուլֆն էր, եւ այդ մարդկանց մոտ, գերմանացիների մոտ քարոզչական դաշտում այնպիսի ընկալումներ դրվեց, որ մարդիկ ուղղակի քարը քարի չթողեցին, ոչ այդ կառույցի ղեկավար կազմին, ոչ շենքին եւ այլն։ Ես խիստ մտահոգիչ եմ գնահատում այս իրողությունը, այդ կառույցի աշխատանքների, աշխատակիցների ոչ իրենց գործառույթներով, պարտադրանքով ինչ որ բաներ անելու։ Մի մասը լավագույն սպաները ուղղակի դուրս են դրվել, նրանք ովքեր որ մնացել են, իրենց էլ փորձում են ուղղակի բան ոստիկանության գործառույթներ իրականացնել։ Խիստ ինձ համար խիստ անընդունելի է, ոչ միայն ինձ համար, սա պետության համար բավականին վտանգավոր իրողություն է եւ իշխանափոխությունից հետո այս ամեն ինչը մոտեցումները պետք է վերանայվի, շատ սպաներ, որոնք դրսում են, որոնք փայլուն կերպով իրենց պարտականությունները կատարել են, ունեն հսկայական փորձ, լրջագույն գիտելիքներ, կապեր, այդ մարդկանց մեծ մասին ուղղակի պետք է վերադարձվի կառույց։ Այսքանը ինչ վերաբերվում էր վեհափառ հայրապետի, հարազատների եւ ազգային անվտանգության ծառայության ոչ օրինական գործունեությանը։ Ավելացնեմ ուղղակի, որ վեհափառ հայրապետի հարազատների նկատմամբ առավել քան համոզված եմ իշխանությունների ճնշումները, այդ թվում նաև քրեական հետապնդումներով շարունակվելու են, բայց դա որևէ ձևով վեհափառ հայրապետի առաքելության, այն մեծ առաքելությանը, որտեղ մեր օծյալ հայրապետը այսօր իրականացնում է, որևէ ձևով չի կարող ազդել ոչ իր անձի, ոչ էլ իր կողմից կատարված որոշումների։ Մեկ լրացում իմ խոսքի սկզբում ես ասացի, որ դեկտեմբերի 18-ին Գերագույն հոգևոր խորհրդի նիստ է եղել եւ Գերագույն հոգևոր խորհրդի կազմից նիստի որոշմամբ այլևս դուրս են դրվել այդ ղեկավարման կառույցից երեք թեմակալ առաջնորդներ՝ Վայոց Ձորի Աբրահամ Սրբազանը, ազգանուն չեմ հիշում, Գևորգ Սրբազանը Սարոյան, երրորդ անձը եւս մի թեմակալ առաջնորդ էր, եթե չեմ սխալվում, Կոտայքն էր։ Եւ այստեղ մարդկանց մոտ որոշակի վրդովմունք կա, թե ինչու Նավասարդ Կճոյան Սրբազանը դուրս չի դրվել։ Ուղղակի մեզ լսողներին ասեմ, որ Գերագույն հոգևոր խորհրդի կազմում երկու անձ պայմանավորված չի անձերով, պայմանավորված է իրենց կարգավիճակով, այսինքն անկախ նրանից, թե որ անձն է, այդ պաշտոնը զբաղեցնող մարդը ինքնաբերաբար ավտոմատ կերպով դառնում է ուրեմն Գերագույն հոգևոր խորհրդի անդամ։ Խոսքս Արարատյան հայրապետական թեմի առաջնորդի եւ դիվանապետի մասին է։ Այսինքն այդ երկու անձինք չէ որ կարգավիճակ ունեն, այդ պաշտոնները Գերագույն հոգևոր խորհրդում կարգավիճակ ունեն, անկախ նրանից, թե ով է այդ պահին թեմի առաջնորդը եւ դիվանապետը։ Այսքանը։ Պարոն Նահապետյան, ուղղակի հենց նոր այս տեղեկությունը եկավ, շատ կարճ ձեր մեկնաբանությունը։ Նիկոլ Փաշինյանը կգրոհի անձամբ Մայր Աթոռը դեկտեմբերի 28-ին։ 24 News-ի տեղեկությունների համաձայն դեկտեմբերի 28-ին առաջիկա կիրակի Նիկոլ Փաշինյանը պատրաստում է վերջնական չակերտներում լուծել Մայր Աթոռի հարցը եւ արդեն այս հարցով հանձնարարականներ է տվել ուժային կառույցներին։ Ըստ այդ սցենարի նա ծրագրում է իր կողմնակիցների, տիրադավ եպիսկոպոսների, ինչպես նաև կարգալույծ նախկին հոգևորականների ուղղությամբ մտնել Մայր Աթոռ, մասնակցել պատարագի եւ այնտեղից 18-ին ձախողվել։ Այո, հիմա արդեն ինքը անձամբ ոնց որ խնդրեմ այս մասով կարծեմ։ Դե հիմա եթե ինքը նման բան է պլանավորում, այդ նշանակում է, որ ամբողջ վարչական ռեսուրսը, այդ դուք հարց տվեցիք, ինչ զարգացումներ մինչև տարեմուտ։ Եթե ընդունենք այս իրողությունը իսկապես այսպես է, սա նշանակում է, որ այդ օրը, պատարագի օրը, կիրակի օրը Փաշինյանը պատրաստում իր ամբողջ ռեսուրսը, իրապահ համակարգի, վարչական ռեսուրսը, տեղական ինքնակառավարման մարմինների ըստ դավաճան եւ ուխտադրուժ եպիսկոպոս, արքեպիսկոպոսների ռեսուրսը բերել մի դաշտ, որտեղ բախման հավանականությունը շատ մեծ է դառնալու, իսկապես շատ մեծ, որտեղ այս կողմից այնուամենայնիվ մեր ժողովուրդը ցույց տվեց իր կեցվածքը, մեր հոգևորականները, հավանականությունը իսկապես մեծ է լինելու, որտեղ փորձ է արվելու գրոհել եւ զավթել։ Այսինքն ուղղակի այս գործողությունը կարելի ասել զավթել Մայր Աթոռը։ Եթե հիշեք, մի քանի ամիս առաջ Փաշինյանը բավականին հանգիստ, ինքնավստահ կերպով հայտարարում էր, որ իրենք հավաքվելու են Էջմիածին քաղաքի կենտրոնական հրապարակում հազարավոր մարդկանցով, որ գնան Մայր Աթոռ, մոմավառության եւ այլն, բնականաբար նպատակը Մայր Աթոռը գրավելն էր։ Անցել է ամիսներ, Փաշինյանը իր այդ խոստումը չի կատարել, արձանագրենք իրողություն։ Հաջորդ, Փաշինյանը փորձեց ամուսնացյալ քահանաների մեծ բանակից 200-ից ավել միայն Հայաստանում կա ամուսնացյալ քահանա, մի հսկայական պատառ փոկել, շատ թվով։ Ընդամենը 3 անձ, որոնք կարգալույծ եղան, եւ 3-ը, որոնք մասնակցել են պատարագների, որտեղ Վեհափառ Հայրապետի անունը զեղչվել է։ Այդ բանակից անգամ տոկոս չեն կազմում, հա, կամ մի քանի տոկոս են։ Սա եւս ձախողվել է։ Փաշինյանը հույս ուներ, որ այս 10 անձինք, որոնք որ սրբազաններ են, որոնք թեմակալ առաջնորդներ են, հույս ուներ, որ այս անձանց կմիանան այլոք եւ նրանք ժողովրդի մոտ բավականին բարձր հեղինակություն կարող են ունենալ, ինչևէ կյանքը ցույց տվեց, որ 10-ին ոչ միայն չմիացան, այլև 10-ի յուրաքանչյուրի մեջ վախերը հասել են դեպի երկինք, այսինքն այդքան մեծացել են։ Քարոզչական դաշտում Փաշինյանը ակնհայտ պարտվել է եւ իմ որպես այդ ոլորտում տարիներ շարունակ բավականին ակտիվ գործունեություն իրականացնող 90-ականներին պաշտպանության նախարարությունում 2000-ական 2012-13 թվականից հետո հասարակական դաշտում ես լրատվամիջոցները ընդդիմադիր, անկախ նրանից թե ով որքան է հրապարակել, բայց իրենց եւ իրենց ղեկավարների, նաեւ այն քաղաքական ղեկավարների, որոնց օրգան են հանդիսանում այդ լրատվամիջոցը, իմ շնորհակալությունն եմ հայտնում, բավական օբյեկտիվ, ճիշտ եւ պրոֆեսիոնալ լուսաբանելու համար մի երկու դրվագ ասեմ, ինձ իմ մոտ բավականին այդպես տպավորվել է, երբ լրագրողներից մեկը Վազգեն Միրզախանյանին, որը Վեհարանի կողքը դեկտեմբերի 18-ին ինչ որ բաներ ընթերցում, երբ որ նրանք ավարտեցին, այդպես փախե փախ գնում էին այդ, այսպես ասենք, երթուղային մեքենան նստեն, գազելը նստել, լավ, այսպես լրագրողներից մեկը իրեն էր թե Նավասարդ Կճոյանին, որ հարցրեց պարոն, հա, մեծ հաշվով, այո, ինչ, բայց պատասխանն էր, որ պարոնով դիմեց, վերջինս ասեց պարոնը պապատա։ Մի պահ լրագրողը այսպես չէ, լրագրողը մտածում էր ինչ պատասխանի, որտեվ արձագանքելու էր եւ տվեց փայլուն պատասխան։ Այո, լրագրողի հայրը պարոն է, իսկ դիմացինը դավաճան, ուխտադրուժ եւ հերձողական։ Սա մի դրվագ լրագրողի եւ երկրորդը, երբ այդպես խոսակցություն կրկին այդ անձանց հետ էր, ինչ որ բաներ էին խոսում, լրագրողներից մեկը ասաց, որ մարդու սրտերը կարող է քննել միայն Աստված, նրանք ինչ որ կեցվածք են դրսևորում։ Այսինքն ես իմ շնորհակալություն եմ հայտնում բոլոր լրատվամիջոցների իրենց կեցվածքի պինդ, ամուր, օբյեկտիվ լուսաբանելու, իրենց քրիստոնյա լինելու, մեր եկեղեցու արժանավոր, հավատավոր եւ նվիրյալ զավակ լինելու մեջ։ Իսկապես այսօր մարտի դաշտը մինչեւ գետնի վրա ինչ որ շենքեր գրոհել է, ինչ որ մարդկանց ձերբակալել է, մարտի դաշտը դա քարոզչական դաշտն է եւ մեր լրատվամիջոցների այդ կեցվածքը, մեր լրագրողների քաջ եւ նվիրական կեցվածքը կարծում եմ ողջունելի է բոլորիս համար։ Նաեւ ողջունելի է բոլոր այն հասարակական դաշտում ակտիվություն ունեցող անձանց, որոնք քիչ չեն եւ այդ թիվը գնալով իհարկե ավելանելու է։ Միջայլոց այդ օրը տեսանք ըստ էության առաջին անգամ քիչ թե շատ ընդդիմադիրները միասնաբար գործեցին, մասնավորապես առաջին շարքերում Հայ հեղափոխական դաշնակցությունը, Սամվել Կարապետյանի մեր ձևովը, այն փոքր ուժերը ընդդիմադիր հայացքներ ունեցող, որոնք իրապես գնացին եւ կանգնեցին Մայր Աթոռի կողքին։ Այո, այո, ես դրա համար եմ ասում, այդ օրը որոշակի առումով այդ ճակատամարտը հաղթական ճակատամարտն էր, բայց եթե այնուամենայնիվ կա տեղեկատվություն, որի վերաբերյալ դուք նոր ընթերցեցիք, որ հաջորդ կիրակի օրը նման գրոհ է պատրաստվում, սա նշանակում է, որ այդ պատրաստությունը պետք է լինի երկկողմանի, վստահաբար։ Մեզ համար տեսանելի է իրենց իրենք ինչ են ուզում ցանկանալ, հայտնվել արարողության ժամանակ, պատարագի ժամանակ այն տարածքում, որտեղ վեհափառ հայրապետը նստած է եւ ամենայն հավանականությամբ բռնությամբ փորձել ինչ որ հանել։ Սա դեկտեմբերի 18-ին իրենց նպատակները ակնհայտ դա էր եւ որը չստացվեց։ Ես չեմ բացառում, որ մինչեւ դեկտեմբերի 18-ը ասենք մինչեւ դեկտեմբերի 28-ը վեհափառ հայրապետը ինչ որ որոշումներ կայացնի նաեւ այլ անձանց նկատմամբ եւ այլն եւ այլն, այսինքն այնպես չի, որ իշխանությունը եթե կազմակերպում է, ապա անդիմադիր դաշտը եկեղեցու հոգեվոր առաջնորդը, հոգեվորականները, եկեղեցու նվիրյալ եւ հավատավոր զավակներ ինչ որ բաներ չեն անելու, ինչպես ասում են, на войне как на войне, իսկ սա հոգեվոր եւ տեղեկատվական դաշտում պատերազմ է։ Ընդ որում, այս պատերազմը նաեւ կարող է կանխորոշիչ լինել, պատերազմի արդյունքը նաեւ, եթե հունիսին ընտրությունները, ապա այդ ընտրությունների նախաշեմին այս ճակատամարտը կամ այս պատերազմը իր ուղղակի դրոշմը կարող է թողել այդ ընտրությունների արդյունքների վրա։ Պարոն Նահապետյան, եւս երկու հարց։ Նիկոլ Փաշինյանի դիմաց այլևս Ռուսաստանը կոնկրետ դնում է, մանևրելու տեղ չկա, չեք կարող լինել ԵՄ, ԵԱՏՄ անդամ, որոշում պետք է կայացնեք, եւ մենք տեսանք նաեւ Սանկտ Պետերբուրգում խորին շնորհակալություններ Փաշինյանը հայտնում Ալիևին։ Համեցեք։ Նախ Ռուսաստանի եւ երկրի ղեկավարի եւ վարչապետ, փոխվարչապետներ, տարբեր տնտեսական տարբեր կառույցների ղեկավարների կեցվածքը նոր չէ։ Սա առաջին անգամ չէ, հիմնականում դրա մասին բարձրաձայնում է փոխվարչապետ Օվերչուկը, որ միաժամանակ չեք կարող երկու մաքսային կառույցի մեջ լինել։ Ինքնին դա հակասություն է, ոչ թե դա պարոն Օվերչուկի կամ երկրի վարչապետ Միշուստինի կեցվածքն է։ Ակնհայտ է, որ Փաշինյանը այս գործողությունները, եթե մենք, որոնք փորձագետներս, վերլուծաբաններս, բաց աղբյուրներից կարողանում ենք բավականին ճշգրիտ կերպով գնահատել քայլերը, նպատակները օրվա իշխանությունների եւ պատվիրատուների, որոնք հանձնարարականներ են իջեցնում Հայաստանի իշխանություններին, եթե մեզ համար տեսանելի է, ապա որքանով տեսանելի է մի հզոր տերության երկրի ղեկավարները, որոնց սեղանին բնականաբար դրվում են նաև որոշակի փակ տեղեկատվություն, որը հրապարակման ենթակա չէ։ Իրավիճակը իրենք հրաշալի հասկանում են եւ բնականաբար գալիս է պահը եւ գալու է պահը, որ Հայաստանի իշխանությունները ուղղակի իրենց քայլերը վերջնարդյունքում շախմատային լեզվով ասած ցուկցվանգի վիճակում են իրենց դնելու։ Այսինքն ինչ քայլեր անեն, սկզբունքորեն իրենց դեմ է աշխատելու, թեև հիմա էլ է այդպես, բայց ուկրաինական թնջուկը լուծելուց հետո, ընդ որում վերջերս Մայամիում երեկ ավարտվեց հանդիպումը Ռուսաստանի ներկայացուցչի, նախագահի եւ ԱՄՆ-ի, հաջորդ հանդիպումը բարձրաձայնվեց, որ Դիմիտրիևը ասաց, որ Մոսկվայում էլ լինել, վաղ թե ուշ Ուկրաինայի Ուկրաինայում Ռուսաստան արևմուտք, որի առանցքը Բրիտանիան է եւ Եվրամիությունը, այդ պատերազմը կանգնելու է։ Բնականաբար արևմուտքի գլոբալիստների պարտությամբ, բնականաբար այդ պարտությունը ալիքաձև շատ արագ տեղափոխվելու է բոլոր այն երկրները, որտեղ գլոբալիստներն են բերել իշխանությունների տվյալ երկրներում, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունում։ Ուզում եմ ասել, Հայաստանում կարող են մինչև հունիս ամիսը գործընթացներ գնալ, որի մասին մենք կարող ենք ենթադրել, թե ինչ գործընթացներ կարող են գնալ։ Ուստի և Ռուսաստանի կեցվածքը շատ նորմալ է, իր ազդեցության տարածքն է, իր համար ռազմավարական դաշնակից պետության երկրի ղեկավարության կեցվածքը անընդունելի է, փորձում է անել քայլեր, որը անելուց հետո կարող է իսկապես գործնականում վնասել իշխանություններին, բայց այդ վնասի հետևանքները կարող է կրել նաև մեր ժողովուրդը եւ մեր պետությունը։ Բայց քանի որ մեր ժողովուրդը եւ մեր պետությունը Ռուսաստանի համար կարևորագույն արժեք են, ապա ինքը այդ քայլերի առումով որոշակի սահմանափակումների մեջ է։ Չանի քայլ, որը չվնասի մեր ժողովրդին, չվնասի մեր պետականությանը։ Ինչպես ասում են, առայժմ ժամանակապես հանդուրժում է։ Բայց ես չեմ բացառում, գիտեք, Փաշինյանը հիմա շատ կարմիր գծեր է անցել, ես այդ ժամանակը չգիտեմ, չեմ կարծում, որ Ռուսաստանի կեցվածքը ժամանակ տալը, ինչպես ասում են, արևմտյան քաղաքական գործիքակազմի կարևորագույն բաղադրիչներից է։ Ուղղակի Ռուսաստանը անում է այն, ինչ անում է։ Հաղթել արևմուտքին Ուկրաինայում։ Այնտեղ կռիվը, պատերազմը կանգնում է, ես չգիտեմ երբ կկանգնի։ Այնուամենայնիվ Բրիտանիան, Եվրամիությունը դիմադրում են, որ այդ պատերազմը չկանգնի, անել ամեն ինչ, որ այդ պատերազմը շարունակվի։ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները անում են ամեն ինչ, որ այդ պատերազմը կանգնի։ Որ պայն այնտեղ պատերազմը կանգնում է, ասում եմ, ալիքաձև եւ շատ արագ մեր նման երկրներում իշխանափոխություն ուղղակի օրվա հրամայականն է դառնալու։ Գիտեք, այդ բառերը երբ լսեցի, խորը շնորհակալությունը, հիշեցի կոշիկ լիզելու մասին։ Փաշինյանը երբ այսպես մի կեցվածք էր դրսևորել, որը իր ներքին էությունն է, որը արժանապատվությունն է, որը Արցախում հաղթած երկրի վարչապետի կեցվածքն է, իսկ մինչ այդ ընդդիմադիր մեղադրում էր իշխանություններին կոշիկ լիզելու մեջ, հետո պարզվեց ինքը ուղղակիորեն անում է ճիշտ հակառակը։ Դե խորին շնորհակալություն, ասենք, այդ նիստի ժամանակ նման բան ասելու իմաստը ո՞րն է։ Այսինքն մեսիջներ կրկին Ադրբեջանին, Թուրքիային, որ ինձ օգնեք, ինձ չխանգարեք, որպեսզի 2026-ի հունիսին ես վերընտրվեմ եւ իհարկե կատարեմ բոլոր այն խոստումները, որ մինչև տարել եմ։ Ընդամենը, այսինքն քծնանքի մեծ դոզա, ընդ որում անսպառ եւ մեծ պաշարով, ոչ ավել եւ ոչ պակաս։